Հունիսի 27-ից 29 Մոսկվա, սեպտեմբերի 5-ից 7-ը Երևան, նոյեմբերի 21-ից 23-ը Լոս Անջելես։ Ամենասպասված ցուցահանդեսը Տուն Էքսպոն լայնացնում է սահմանները ու դուրս գալիս Հայաստանի տարածքից։ Տուն Էքսպոն գնում է միջազգային շուկա, դարձյալ որպես միջազգային ցուցահանդես, պահպանելով հայկականությունը եւ նաեւ անունը։ Եվ այսպես, 4 անգամ Երևանում հաջողությամբ կազմակերպվելուց հետո հոբելյանական 5-րդ Տուն Էքսպոն Մոսկվայում է կայանալու։ Ներդրում, որն ավելի է մոտեցնում տանը, այս կարգախոսն ունի Մոսկվայում կազմակերպվելիք միջոցառումը։ Տեսնելով նաև պոտենցիալը միջազգային շուկայում մեր հայրենակիցների կողմից Հայաստանում անշարժ գույքով հետաքրքրվելու, որոշել ենք լինել այդ օղակը, այդ հարթակը, որը կթարգմանի այստեղի գործողությունները, այսպես ասած, չակերտավոր ասած, միջազգային հարթակում եւ կներկայացնի այն բոլոր նախագծերը, պրոյեկտները, որոնք արժանի են թե ներդրումների համար եւ թե ապրելու համար ընտրվելու մեր երկրում։ Big Projects ընկերությունը որոշել է հայաստանյան անշարժ գույքը ավելի հասանելի ու հասկանալի դարձնել առաջին հերթին Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին, ինչու չէ նաև օտարերկրացիներին։ Մենք եկել ենք լուծելու այն խնդիրը, որ մեր հայրենակիցները, ովքեր ապրում են դրսում, իրենք միշտ իրենց բարեկամի, քրոջ, եղբորը, ծնողներին խնդրում են, որ իրենք գույք են ուզում ունենան, ցանկանում են գույք ունենալ հայրենիքում, բայց ցավոք սրտի ժամանակ չունեին գալու, տեսնելու, իսկ մենք կստեղծենք այն հնարավորությունը, որպեսզի իրենք մեկ հարթակում, ինչպես որ Հայաստանում, իրենք կարողանան մեկ հարթակում ծանոթանալ բոլոր Հայաստանի խոշոր եւ հետաքրքիր պրոյեկտներին։ Կառուցապատողներին իսկապես պետք են նոր շուկաներ։ Big Projects-ում այս միտումը նախորդ Տուն Էքսպոների ընթացքում են նկատել։ Հիմա անմիջական մթնոլորտում նեթվորքինգ ձևաչափով բոլոր շահագրգիռ կողմերի ներկայացուցիչներին 2024 թվականի Տուն Էքսպոյի գրանցած աննախադեպ արդյունքներն են ներկայացնում, որ նաև պարզ դառնա, թե ինչ ակնկալիքներ կարող են ունենալ առաջիկայում կազմակերպվող այս միջոցառումից։ Ունեցել ենք ընդհանուր 20,000 այցելու, 2000 գործարք, եւ այդ 2000 գործարքը միասին ընդհանուր վաճառվել է 200 միլիոն դոլարի գույք։ Դա կազմել է ընդհանուր անցած տարվա վաճառված գույքերի մոտ 10%-ը։ Նախորդ 4 Տուն Էքսպոների ընթացքում 500-ից ավելի նախագիծ է ներկայացվել, 300-ից ավելի մասնակից են ունեցել Տուն Էքսպոները այս տարիներին ու բոլոր տարիներին միասին վերցրած 60,000 այցելու, ինչի արդյունքում 5000-ից ավելի նոտարացված վաճառք է գրանցվել Տուն Էքսպոների պլատֆորմում։ Այս թվի վաճառված գույք ենք ունեցել բոլոր 4 անգամների ընթացքում։ Կասկած չկա, որ Մոսկվայում կազմակերպվող Տուն Էքսպոն նույնպես լավ արդյունքներ է գրանցելու։ Նվազագույնը 5000 այցելու պոտենցիալ գնորդ են ակնկալում։ Այս պահին մասնակիցների համար նախատեսված տեղերի 70%-ն արդեն զբաղված է։ Նախորդ տարի Հայաստանում վաճառվել է, ընդհանուր առմամբ Հայաստանում վաճառվել 18,000 միավոր գույք առաջնային շուկայից, կառուցապատողից։ 1.5 միլիարդ դոլարի գույքից մոտ 10-ից 12%-ը կազմել է Ռուսաստանի Դաշնությունից մեր հայրենակիցներն են ձեռք բերել։ Մոսկովյան ցուցահանդեսին կհաջորդի հայաստանյան Տուն Էքսպոն։ Դեռ 6 ամիս կա այս իրադարձությանը, իսկ մասնակիցների քարտեզի վրա տեղ չի մնացել։ Քարտեզի վրա մեզ մոտ արդեն ընդհանուր առմամբ գրեթե բոլոր տեղերը զբաղված են, դրա համար ովքեր եկել են, որ դեռ իրենց տեղերը չեն ամրագրել, պետք է խնդրեմ մի փոքր շտապեք, որովհետև ընդհանուր մեր մոտ մնացել է 9% ազատ տեղ։ Իսկ մեր հայրենակիցները, որոնք պատրաստվում են բնականon գնել, մենք խորհուրդ կտանք, որ շատ լավ նախ ուսումնասիրեն շուկան, հաշվի առնելով շատ տարբեր իրավիճակներ այս պահին, եւ բացի այդ չշտապեն եւ սեպտեմբերին Տուն Էքսպոյի շրջանակում շատ ավելի լավ առաջարկներով ու պայմաններով, ինչպես ամեն տարի, այս տարի եւս գնեն իրենց բնակարանը։ Տարվա ավարտին էլ Տուն Էքսպոն կհասնի Միացյալ Նահանգներ։ Առհասարակ Big Projects-ում որոշել են հերթով թիրախավորել աշխարհի 10 քաղաք, որտեղ 50,000-ից ավելի հայ է ապրում։ Աշխատում են նաև բանկերի հետ, որոնք պատրաստ են Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին Հայաստանում անշարժ գույքի ձեռքբերման համար առաջարկել հետաքրքիր պրոդուկտներ։ Որի միջոցով ներդրում կատարելը Հայաստանում լինելու է այնքան հեշտ, ինչպես երբեք չի եղել։ Իսկ այս տարիներին Տուն Էքսպոյի կողքին կանգնած հավատարիմ գործընկերներին Big Projects-ը շնորհակալագրեր է հանձնում։ Միասնական աշխատանքի արդյունքում են հասել աննախադեպ հաջողությունների, որոնց հետևից միասին գնալու են նաև Հայաստանի սահմաններից դուրս։